Իսրայել Օպոկու։ Անցավ Դավիթ Դավիդյանին, Օպոկու։ Մնացին գնդակով Գանձասարի խաղացողները, Էմանուել Օֆոյեկե չկար կանոնների խախտում, խլել է գնդակը Փյունիկը եւ հակագրոհում է Մատաս Վարեյկա, Վարեյկա, գոլ! 3-1, Մատաս Վարեյկա! Նկատեց, որ դարպասից դուրս է եկել Տիգրան Ոփանյանը եւ կենտրոնից գրավեց մրցակցի դարպասը։ Ահա եւ վերջ, Փյունիկը արդեն հաստատ 3 միավոր կվաստակի։ Անցավ կիսադաշտը, գնահատեց իրավիճակը եւ որոշեց հարվածել։